Corduroy, Herinak, Don Freeman. Corduroy Narche, ով մի ժամանակ ապրում էր հանրախանութի խաղալիքների բաժնում։ Մյուս խաղալիքների ու տիկնիկների հետ նա ամեն օր սպասում էր, որ ինչ-որ մեկը կգա ու նրան իր հետ տուն կտանի։ Խանութում միշտ շատ հաճախորդներ կային, ովքեր տարբեր իրեր էին գնում։ Բայց, ասես ոչ ոք երբեք չէր ցանկանում կանաչ շորիկով փոքրիկ արջուկին։ Բայց մի օր փոքրիկ մի աղջնակ կանգնեց ու ուղիղ Corduroy-ի փայլուն աչքերին նայեց։ «Օ, մայրիկ»՝ նա ասաց։ «Նայիր, սա հենց այն արջուկն է, որը միշտ ցանկացել եմ»։ «Այսօր չէ, սիրելիս»՝ մայրիկը հոգոց անեց։ «Արդեն շատ գումար եմ ծախսել»։ Բացի այդ, նա նոր չի թվում։ Նա իր ուսակապի կոճակներից մեկը կորցրել է։ Corduroy-ը տխուր նայեց, թե ինչպես են նրանք հեռանում։ «Ես չգիտեի, որ կոճակս կորցրել եմ»՝ ինքն իրեն ասաց նա։ «Այսօր երեկոյան կփորձեմ նորը գտնել»։ Ավելի ուշ երեկոյան, երբ բոլոր հաճախորդներն արդեն գնացել էին ու դռները փակ էին, Corduroy-ը զգուշորեն ցած իջավ պահարանից ու սկսեց հատակին իր կորած կոճակը փնտրել։ Հանկարծ նա զգաց, որ հատակը շարժվում է։ Նա պատահականորեն կանգնել է շարժասանդուղքի վրա ու սկսել վեր բարձրանալ։ «Սա ի՞նչ է, սար է»՝ մտածեց նա։ «Կարծում եմ միշտ ցանկացել եմ սար բարձրանալ»։ Հենց հասավ հաջորդ հարկ, ոտքը դրեց հատակին ու այնտեղ իր աչքերի առջև ամենազարմանալի տեսարաններ. սեղաններ ու աթոռներ, լամպեր ու բազմոցներ ու շարքերով շարված մահճակալներ։ «Սա հավանաբար պալատ է»՝ հորը շունչ քաշելով մտածեց Corduroy-ը։ «Կարծում եմ, միշտ ցանկացել եմ պալատում ապրել»։ Նա սկսեց շրջել, հիանալով կահույքով։ «Սա հավանաբար մահճակալ է»՝ ասաց նա։ «Ես միշտ ցանկացել եմ մահճակալին քնել»՝ ու բարձրացավ մեծ ու հաստ ներքնակի վրա։ Հանկարծ նա փոքր ու կլոր մի բան տեսավ։ «Իմ կոճակը»՝ բղավեց նա ու փորձեց բարձրացնել այն։ Բայց ինչպես ներքնակի մյուս կոճակները, այն ամուր կպած էր ներքնակին։ Նա երկու թաթով ամուր բռնեց ու քաշեց, միչ այն պոկվեց։ Դուրս թռավ կոճակը ու թռավ Corduroy-ը ներքնակի վրայից։ Corduroy-ն ընկավ հատակին դրված բարձր լամպի վրա։ Լամպն էլ շրխկոցով հատակին ընկավ։ Corduroy-ը չգիտեր, որ խանութում ինչ-որ մեկն էլ էր արթուն։ Գիշերային հերթապահը շրջում էր վերևի հարկում։ Երբ լսեց շրխկոցը, շարժասանդուղքով արագ ներքև իջավ։ «Այս ո՞վ է արել»՝ բացականչեց նա։ «Ինչ-որ մեկը հավանաբար այս կողմերում թաքնված է»։ Նա պահեց իր լապտերը բազմոցների ու մահճակալների վրա, մինչև հասավ ամենամեծ մահճակալին ու տեսավ, որ ծածկոցի տակից երկու փրչոտ շագանակագույն ականջ է դուրս եկած։ «Բարև»՝ ասաց նա։ «Ինչպես ես վերև բարձրացել»՝ հերթապահն առավ Corduroy-ին իր թևի տակ ու շարժասանդուղքով ներքև իջեցրեց ու նրան դրեց խաղալիքների բաժնի պահարանում, մյուս կենդանիների ու խաղալիքների կողքին։ Corduroy-ը նոր էր արթնանում, երբ առաջին հաճախորդը խանութ մտավ ու լայն ու ջերմ ժպիտով նրան նայեց նույն աղջնակը, ում տեսել էր նախորդ օրը։ «Ես Լիզան եմ»՝ ասաց նա։ «Ու դու շուտով կդառնաս իմ արջուկը»։ «Անցած գիշեր ես հաշվեցի, թե որքան գումար ունեմ իմ խնայատուփում ու մայրիկս ասաց, որ քեզ կարող եմ տուն տանել»։ «Նրան տուփի մեջ դնեմ»՝ հարցրեց վաճառողուհին։ «Ոչ, շնորհակալ եմ»՝ պատասխանեց Լիզան ու նա Corduroy-ին գրկած տուն տարավ։ Նա աստիճաններով արագ բարձրացավ իրենց բնակարան ու անմիջապես իր սենյակ մտավ։ Corduroy-ը թարթեց աչքերը։ Սենյակում կային գզրոցներ, իսկ Լիզայի մահճակալի կողքին կար ավելի փոքր մահճակալ, հենց իր չափին համապատասխան։ Սենյակը փոքր էր ու ամենևին նման չէր հանրախանութի մեծ պալատին։ «Սա պետք է որ տուն լինի»՝ ասաց նա։ «Ես գիտեմ, ես միշտ ցանկացել եմ տուն ունենալ»։ Լիզան նստեց, Corduroy-ին իր գիրկը դրեց
ու սկսեց նրա կոմբինիզոնի կոճակը կարել։ «Ես քեզ սիրում եմ այնպիսին, ինչպիսին կաս», ասաց նա։ «Բայց քեզ ավելի լավ կզգաս, երբ ուսակապդ ամրացված լինի»։ «Դու պետք է որ ընկեր լինես», ասաց Կորդրոյը։ «Ես միշտ ցանկացել եմ ընկեր ունենալ»։ «Ես նույնպես», ասաց Լիզան ու նրան ամուր գրկեց։